Վրաստան, Թուրքիա, Իրան, Ադրբեջան։ Ինչ են անում Հայաստանի հարևանները, ինչ է կատարվում այդ երկրներում։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակում հանդիպումներ է ունեցել ԵԱՀԿ-ի եւ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարների հետ։ X-ի իր էջում Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն գրել է. Պատիվ ունեցա արդյունավետ քննարկումներ ունենալու ԵԱՀԿ գլխավոր քարտուղար նորին գերազանցություն Ֆերիդուն Ցինիլօղլուի հետ։ Հանդիպման ժամանակ մտքեր փոխանակեցինք Վրաստանում եւ տարածաշրջանում վերջին զարգացումների վերաբերյալ։ Զրույցի ընթացքում ես շնորհակալություն հայտնեցի ԵԱՀԿ-ի խաղաղության կառուցման գործում շարունակական ներգրավվածության եւ Վրաստանի ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության նկատմամբ անսասան աջակցության համար։ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Ալեն Բերսեն էլ X-ի իր էջում անդրադարձել է Վրաստանի վարչապետի հետ հանդիպմանը, շեշտել Թբիլիսիի հետ երկխոսությունն անհրաժեշտություն է։ Կոպենհագենում կայացած Եվրոպական քաղաքական միության գագաթնաժողովում ես վարչապետ Իրակլի Կոբախիձեի հետ խոսեցի այն մասին, թե ինչպես է Եվրոպայի խորհուրդը աջակցում ժողովրդավարական կայունությանը եւ վրաց ժողովրդի անվտանգությանը։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը ընդունել է Վրաստանի վերաբերյալ բանաձևը։ Վրաստանում ժողովրդավարության եւ օրենքի գերակայության աջակցություն վերնագրով նախագծին կողմ է քվեարկել 68 պատվիրակ, դեմ 7, իսկ 2-ը ձեռնպահ։ Փաստաթղթում նշվում է, որ Վրաստանի իշխանությունները պարբերաբար անտեսում են միջազգային հանրության առաջարկները երկրում ժողովրդավարական ճգնաժամի հաղթահարման վերաբերյալ։ Կասկածի տակ է դրվում Վրաստանում ժողովրդավարության ապագան։ Վեհաժողովը դատապարտում է Վրաստանում ընդդիմության անդամների, լրագրողների եւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների քաղաքական դրդապատճառներով հետապնդումները։ Դրանք ուղղված են այլախոհության ճնշմանը եւ անհամատեղելի են ժողովրդավարական հասարակության հետ։ Փաստաթղթում անդրադարձ է կատարվում Վրաստանում հոկտեմբերի 4-ին նախատեսված տեղական ընտրություններին։ Ընդգծվում է ժողովրդավարական ընտրությունների համար բարենպաստ ընտրական միջավայրի ստեղծման անհապաղ ներառական գործընթացի վերաբերյալ ԵԽԽՎ-ի կոչը ուշադրության չի արժանացել։ Վրաստանի գործերի ժամանակավոր հավատարմատար Անա Աբուլաձեին հրավիրել են Գերմանիայի արտգործնախարարություն եւ բողոք հայտնել Գերմանիայի դեսպան Պետեր Ֆիշերի հասցեին Թբիլիսիում հնչած քննադատությունների եւ կոշտ հայտարարությունների համար։ Ըստ գերմանական կողմի հստակ ուղերձ է փոխանցվել Վրաստանի իշխանություններին, որ Գերմանիայի դեսպանի հասցեին անհիմն մեղադրանքներն ու ագրեսիվ հռետորաբանությունն անընդունելի են եւ պետք է դադարեցվեն։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 24-ին Պետեր Ֆիշերին հրավիրել էին Վրաստանի արտգործնախարարություն, որտեղ նրան հիշեցրել էին դիվանագիտական հարաբերությունների մասին Վիեննայի կոնվենցիայի դրույթները պահպանելու պարտականության մասին։ Պաշտոնական Թբիլիսին մտահոգություն էր հայտնել նշելով, որ դեսպանները չպետք է միջամտեն հյուրընկալող երկրի ներքին գործերին եւ պետք է հարգեն օրենքներն ու կանոնները։ Ավելի ուշ Ֆիշերը լրագրողների հետ զրույցում ասել էր, որ իր եւ մի շարք այլ դիվանագետների դեմ հնչած մեղադրանքները սադրիչ են։ Ֆիշերի լիազորությունները Վրաստանում ավարտվում են 2026 թվականի հունիսին։ Վրացական երկաթուղին կոնտեյներային գիծ կգործարկի երկրի նավահանգիստների եւ Ադրբեջանի մայրաքաղաք Բաքվի միջև։ Համապատասխան համաձայնագիրը ստորագրվել է ադրբեջանական երկաթուղիների հետ Ալմաթիում կայացած տրանսպորտային շաբաթվա ընթացքում։ Կոնտեյներային գնացքները կգործեն նախապես սահմանված ժամանակացույցով՝ Բաթումի, Փոթի, Թբիլիսի, Աբշերոն, Սումգայիթ, Ալաթ երթուղով։ Այսպիսով գիծը Սև ծովի նավահանգիստները կկապի Կասպից ծովի ադրբեջանական ամենամեծ տերմինալների հետ։ Ակնկալվում է, որ նոր գիծը բեռնատարների համար կհեշտացնի լոգիստիկան, կնվազեցնի առաքման ժամանակը եւ կնվազեցնի տերմինալներում բեռների եւ դատարկ տարաների պահեստավորման ծախսերը։ Վրացական երկաթուղին գծի գործարկման կոնկրետ ամսաթիվ դեռևս չի հայտարարել։ Թուրքիան կշարունակի բնական գազ գնել Ռուսաստանից չնայած Վաշինգտոնի կոչերին, հայտարարել է այդ երկրի էներգետիկայի նախարար Ալփարսլան Բայրակթարը։ Մենք համաձայնագրեր ունենք Մոսկվայի հետ, ձմեռային սեզոնը մոտենում է, չենք կարող մեր քաղաքացիներին ասել, որ գազ չկա։ Մենք պետք է գազ ստանանք Ռուսաստանից, Ադրբեջանից եւ Թուրքմենստանից։ Թուրքիան էներգառեսուրսներ է ներմուծում հաշվի առնելով սեփական կարիքները։ Բայրակթարը նաև հայտարարել է, որ Ռուսաստանի հետ բանակցություններ են վարում Կապույտ հոսք խողովակաշարով Թուրքիա բնական գազի մատակարարման համաձայնագիրը երկարաձգելու մասին։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Սպիտակ տանը Ռեջեփ Թայիպ Էրդողանի հետ հանդիպմանը Դոնալդ Թրամփը կոչ էր արել Անկարային դադարեցնել ռուսական էներգակիրների գնումը եւ այդպիսով չնպաստել ռուս-ուկրաինական պատերազմի շարունակմանը։ Էրդողանը նշել է, որ Թուրքիան ընտրում է էներգետիկ աղբյուրների դիվերսիֆիկացման քաղաքականությունը։
Թուրքիան դատապարտում է Իսրայելի ավազակային գործողությունները Գազայի հատված մարդասիրական օգնություն տեղափոխող միջազգային Global Sumut նավատորմի դեմ։ Թուրքիայի նախագահ Էրդողանն այս հայտարարությունն արել է Իշխող արդարություն եւ զարգացում կուսակցության կողմից կազմակերպված միջոցառման ժամանակ։ Աջակցում են Global Sumut նավատորմի բոլոր անդամներին, նրանք մարդկության կոլեկտիվ խղճի արտացոլումն են, ընդգծել է նա։ Էրդողանի խոսքով այս հումանիտար առաքելության հիմնական նպատակներից մեկը ուշադրություն հրավիրելն է Իսրայելի բարբարոսության վրա։ Նա վստահեցրել է, որ Թուրքիան միայնակ չի թողնի իր պաղեստինցի եղբայրներին եւ կշարունակի ամեն ջանք գործադրել հրադադարի հասնելու եւ Գազայում խաղաղություն ապահովելու համար։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Մարիա Զախարովան հայտարարել է, որ Իրանի նկատմամբ ՄԱԿ-ի պատժամիջոցների վերականգնումն արևմուտքի կողմից հրահրված անօրինական գործողություն էր, որը խորացրել է երկրի միջուկային ծրագրի շուրջ ճգնաժամը։ Եվրոպացիները միտումնավոր շրջանցել են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից համաձայնեցված պահանջները Snapback մեխանիզմի հետ կապված։ Մենք ոչինչ չենք կարող ավելացնել այս ամենին, բացի մեր ծայրահեղ մտահոգությունը հայտնելուց արևմուտքի գործելավոճի վերաբերյալ։ Հիշեցնենք, որ ՄԱԿ-ը Ֆրանսիայի, Գերմանիայի եւ Մեծ Բրիտանիայի պահանջով սեպտեմբերի 27-ին վերականգնել էր Իրանի նկատմամբ պատժամիջոցները երկրի միջուկային ծրագրի հետ կապված։ Դրանք ենթադրում են զենքի էմբարգո, ուրանի հարստացման արգելք, Իրանի հրթիռային ծրագրի սահմանափակում, արտասահմանյան ակտիվների սառեցում, ինչպես նաեւ ճանապարհորդական սահմանափակումներ։ ՄԱԿ-ում Ռուսաստանի դեսպան Վասիլի Նեբենզյան հայտարարել է, որ Ռուսաստանը չի ճանաչում Իրանի նկատմամբ ՄԱԿ-ի պատժամիջոցների վերականգնումը։ Իրանի մայրաքաղաքը Թեհրանից պետք է տեղափոխվի, հայտարարել է նախագահ Մասուդ Փեզեշքյանը։ Նրա խոսքով մայրաքաղաքը պետք է տեղափոխվի երկրի հարավ, Թեհրանի ընդլայնման, բավարար ջրամատակարարման բացակայության եւ ջրային պաշարների կրճատման պատճառով։ Փեզեշքյանը նշել է, որ ջրային ճգնաժամն աղետ է 10 միլիոն բնակչություն ունեցող Թեհրանի համար։ Նա նշել է, որ այդ հարցը բարձրացրել է նաեւ իսլամական հեղափոխության առաջնորդի հետ հանդիպման ժամանակ։ Փեզեշքյանը խոստովանել է, որ վերջին շրջանում գաղափարը բազմաթիվ քննադատությունների է արժանացել, բայց պնդել է, որ կրճատվող ռեսուրսների ճգնաժամն այնքան խորն է, որ Իրանն արդեն այլընտրանք չունի։ Փեզեշքյանի առաջարկի համաձայն երկրի մայրաքաղաքը կարող է տեղափոխվել Հորմոզգան նահանգ, Պարսից ծոցի ափ։ Նրա կարծիքով դա կապահովի անմիջական մուտք դեպի բաց ջրեր եւ կնպաստի առևտրատնտեսական հարաբերությունների զարգացմանը։ Վարշավայի անվտանգության ֆորումի շրջանակում Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հարցազրույց է տվել լեհական TVP World հեռուստաալիքին, որի ընթացքում ի թիվս այլ հարցերի անդրադարձել է նաև օգոստոսին Վաշինգտոնում Ադրբեջանի եւ Հայաստանի ստորագրած հռչակագրին։ Սա ինքնին շատ լուրջ հանգրվան էր, բացի այդ այս հռչակագրում առաջնորդները պայմանավորվեցին այն հիմնարար սկզբունքների շուրջ, որոնց համաձայն պետք է կարգավորվի հաղորդակցությունների հարցը։ Նկատի ունեմ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակումը եւ վերաբացումը, տարանցի կապերի վերագործարկումը։ Իսկ այդ սկզբունքներն են տարածքային ամբողջականության ճանաչում, սահմանների անխախտելիություն, երկրների ինքնիշխանություն, ինչպես նաեւ անցողիների եւ վերականգնվելիք ու վերագործարկվելիք ենթակառուցվածքների նկատմամբ ազգային իրավազորության ճանաչում։ Միրզոյանն անդրադարձել է նաև Թրամփի ուղուն եւ նկատել, որ գաղափարն իրականում շատ ավելի լայն է, քան դա։ Հայաստանի արտաքին գերատեսչության ղեկավարը նշել է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը պայմանավորվել են ապաշրջափակել միմյանց տրանսպորտային հաղորդակցությունները եւ այստեղ խոսքը վերաբերում է ամբողջ ենթակառուցվածքին։ Օրինակ Հայաստանը ստանում է մուտք Ադրբեջանի երկաթուղային համակարգ, Ադրբեջանը Հայաստանի երկաթուղային համակարգ, իսկ հետագայում նաև ավտոճանապարհներին եւ այլ ենթակառուցվածքներին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Կոպենհագենում հանդիպել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Մակրոնը շնորհավորել է իր ադրբեջանցի գործընկերոջը Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման եւ խաղաղության օրակարգի առաջխաղացման գործում ձեռք բերված առաջընթացի կապակցությամբ։ Շնորհակալություն հայտնելով շնորհավորանքների համար Ալիևն ընդգծել է Վաշինգտոնում ձեռք բերված արդյունքների պատմական նշանակությունը տարածաշրջանային խաղաղության խթանման գործում։ Ադրբեջանի նախագահը նշել է, որ ներկայում համատեղ ջանքեր են գործադրվում տարբեր ոլորտներում խաղաղության օրակարգի հետագա առաջխաղացման համար։ Երկու առաջնորդները նաև մտքեր են փոխանակել Ադրբեջանի եւ Ֆրանսիայի միջև հարաբերությունների ներկա վիճակի եւ ապագա հեռանկարների վերաբերյալ։ Ավելի ուշ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարել է, որ ակնկալում է Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության պայմանագրի շուտափույթ ստորագրում։ Այսօր առավոտյան հանդիպել են վարչապետ Փաշինյանի, իսկ օրվա ընթացքում նախագահ Ալիևի հետ։ Մենք հուսով ենք, որ նախաստորագրմանը կհետևի խաղաղության պայմանագրի լիարժեք ստորագրումը բոլոր անհրաժեշտ քայլերով տարածաշրջանի երկրների միջև հարաբերությունների լիարժեք կարգավորման համար, Կոպենհագենում լրագրողներին ասել է Մակրոնը։
Եվ Հայաստանը եւ Ադրբեջանն արդեն հարմարվել են խաղաղ կյանքին։ Բաքուն շարունակելու է ջանքերը խաղաղության օրակարգն առաջ մղելու ուղղությամբ, հայտարարել է Իլհամ Ալիևը, Եվրոպական խորհրդի նախագահ Անտոնիո Կոշտայի եւ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի հետ հանդիպման ժամանակ։ Եվրոպացի պաշտոնյաներն էլ ընդգծել են, որ այսուհետ եւս շարունակելու են խաղաղության պահպանման ջանքերը։ Նրանք նաեւ նշել են, որ տարածաշրջանում տրանսպորտային հաղորդակցությունների զարգացումը կարևոր ուղղություն է Եվրամիության համար։ Հանդիպմանն անդրադարձ է կատարվել Եվրոպական միության էներգետիկ անվտանգության մեջ Ադրբեջանի դերին։ Ընդգծվել է, որ Եվրամիության եւ Ադրբեջանի միջև 2022 թվականին էներգետիկ ոլորտում ռազմավարական գործընկերության մասին պայմանավորվածության համաձայն Ադրբեջանի արտահանման ծավալը եվրոպական գազային շուկա աճել է։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը եւ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հանդիպում են անցկացրել Կոպենհագենում Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակում։ Մենք խոսել ենք Ուկրաինայում արդար խաղաղության համար դիվանագիտական ջանքերի, էներգետիկ եւ հնարավոր պաշտպանական գործընկերության մասին, համաձայնեցրել ենք հետագա շփումները։ Շնորհակալ եմ Ադրբեջանին աջակցության համար, հայտնել է Ուկրաինայի նախագահը։ Բացի այդ, Ուկրաինայի նախագահը շնորհավորել է իր գործընկերոջը Վաշինգտոնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության օրակարգի շուրջ ձեռք բերված արդյունքների կապակցությամբ։ Երախտագիտություն հայտնելով շնորհավորանքների համար Ալիևն ասել է, որ խաղաղության օրակարգի առաջխաղացման ուղղված քայլերը պատմական նշանակություն ունեն։ Ըստ նրա, Ադրբեջանը կշարունակի ջանքերը տարածաշրջանում երկարատև խաղաղություն ապահովելու համար։ Հանդիպման ժամանակ նշվել է Ադրբեջանի կողմից Ուկրաինային տրամադրվող մարդասիրական աջակցությունը, մասնավորապես ուկրաինացի երեխաների նկատմամբ ուշադրությունն ու հոգատարությունը։ Ուկրաինական կողմը երախտագիտություն է հայտնել դրա համար, հաղորդել են ադրբեջանական լրատվամիջոցները։ Մարոթ Հարվերդյան, հարևաններ։